Իմ հարցը վերաբերվում է Երևանի քաղաքապետի այսօրվա բացակայությանը եւ ինձ հետաքրքիր է արդյոք քաղաքապետը տեղյակ չէր, որ բյուջեի քննարկումների ժամկետը օրենքով սահմանված է եւ հենց այդ պահին է ինքը մեկնում արտերկիր արձակուրդի եւ խնդրում եմ մեկնաբանեք այս անպատասխանատու վերաբերմունքը ազգային ժողովի նկատմամբ եւ հիշեցման կարգով նշեմ, որ նախկինում դեռևս Տարոն Մարգարյանի ժամանակ պարոն Փաշինյանի կողմից նման վարքագիծը շատ բուրըն քննադատության էր արժանանում եւ հիմա տեսնում ենք մենք այն ինչ նախկինում ենք ունեցել։ Ավացեք։ Թույլ տվեք փաստել, որ երևույթը ամենևին աղերս չունի ազգային ժողովի նկատմամբ վերաբերմունքի եւ առավել եւս անպատասխանատվության հետ։ Քաղաքապետը տեղեկացված չէր կոնկրետ օրերի մասին, մենք ուշ ենք ստացել այդ տեղեկատվությունը, ուստի քաղաքապետի գործուղումը, այսպես ասած, ճամփորդությունը վարձակուրդը պլանավորված էր շատ ավելի վաղ, ընդ որում այն պլանավորված էր հոկտեմբերի կեսերին, բայց քանի որ Երևան 2801-ի միջոցառումների գրաֆիկը լողում էր անընդհատ, կախված քաղաքում այլ միջազգային եւ ծայնամասշտաբ միջոցառումների հետ, քաղաքապետի մեկնումը տեղափոխվեց ավելի ուշ ժամկետ, դրա հետ կախված, եւ հետեւաբար բացակայությունը կապ պայմանավորված է բացառապես այս հանգամանքով։ Արդյոք թույլ տվեք չհամաձայնեն, քանի որ բյուջեի քննարկումները օրենքով սահմանված են եւ ժամկետը հստակ է։ Այս դեպքում ես չեմ կիսում ձեր պարզաբանումները։ Ումից եք ու ստացել, հարց այդ մասին է, պարոն Սարգսյան, իրականում միշտ հոկտեմբերի վերջին տեղի է ունենում, նույնիսկ դա բոլորը գիտեն, ստացել եք ու ումից հայտնի չի, որովհետեւ երբ նախանշված էր, մենք այդ ժամանակ ուղարկել ենք։ Սրա մասին էր հարցը։ Շատ լավ։ Ինչևէ։